Այստեղ Վարդանանց փողոցի 13 հասցեում 26 տարի առաջ սկսվեց Ագվա բանկի պատմությունը։ Ընդամենը 2 սենյակ, 1 համակարգիչ, 1 տպիչ, մի քանի աթոռ եւ սեղան։ Համեստ միջոցներով, բայց մեծ գաղափարով, վարակիչ էներգիայով եւ համարձակությամբ։ Իրոք մի քանի կոմպյուտերեր, մի քանի սեղան աթոռ, վարձակալած տարածք, 2 սենյակ, նախքին կարի արտադրամաս էր արտել երևել։ Եվ տենց երիտասարդներ, որոնք նստում էին, գնում գալիս էին, մինչև գիշերը ժամը 12-ը 1-ը կարողա մնային։ Ես վարկային տնորենն էի, երիտասարդ, լրիվ երիտասարդ տղաներ էին, դե ես էլ որ միացած մեծ չէի, երիտասարդ էի։ Հայաստանում շատ-շատ տեղերում համակարգիչ չկար, ընդհանրապես չկար, կամ եթե կար մի հատ էկզոտիկայի համար դրված էր ու դրա մասնագետը կամ չկար կամ մի օքի էր։ Այդ երկու սենյակներ ու այդքանով մենք հավաքվում էինք այդ սենյակում, մենք կեսը նստում էինք սեղանին, կեսը նստում էին այդ թղթերի տոպրակներ կային այդ տոպրակների վրա։ 1995-ին բանկի հաջողությունը ամենաշատը հավատում էին հենց աշխատողները, որոնք Ստեփան Գիշյանի գլխավորությամբ նվիրված եւ մեծ հավատով ստեղծում էին բանկային ոլորտի առաջադրներից մեկի պատմությունը։ Գիշյանի այդ էներգետիկան էր, որ բոլորիս համոզում էր, որ պետք է առաջ գնանք։ Շատ կիրթ անձնավորություններ, շատ խոհեմ անձնավորություններ, շատ ինքնավստահ անձնավորություններ։ Եթե համենայն դեպս ինչ-որ պահերի էլ կարողա շատ մեծ վստահություն չուներ, երբեք ցույց չէր տալիս, որ ինքը վստահություն չուներ, հա։ Իրա համար մի բան է պարզ, որը որ ես լրիվ համաձայնային, եթե ինչ-որ տեղ, ինչ-որ մեկը մի բան արել է, այդ նույնը մենք էլ կարող ենք Հայաստանում անել։ Մեզ ասում էին, այս խնդիրը բարդ է, բան արդյոք դուք կարող եք ձեր թիմով անել, ինքը ասում էր, կասկած չկա, մենք դա կանենք։ Ու մենք իրոք անում ենք։ Մասնակիցների ընդհանուր ժողովն է, ամեն մարզից մենք ունեինք 4 պատվիրակներ, որոնք որ ընդհանուր ժողովն էին ներկայացնում։ Այդ ժամանակ ես նույնպես հանդիսանում էի բանկի խորհրդի անդամ։ Ես էլ եսա։ Բանկը հիմնվեց բարդ ժամանակահատվածում։ Հայաստանի անկախացումից հետո գյուղատնտեսական ոլորտում խնդիրները շատ էին։ Այս իրավիճակում էլ հաջողվում է Եվրամիության 10-ից ծրագրից նորաստեղծ բանկի կանոնադրական կապիտալի համար ստանալ 2 միլիոն եկյո։ Մենք հենց չենք պատկերացնում, որ ինչի հետ գործում ենք, ինչ կարանք ստեղծենք, ինչ կարանք ունենանք։ Ուզում էինք, որ ստեղծենք ու բոլորս նվիրումով մտանք այս գործընթացի մեջ։ Եվ մեր ամենակարևոր որոշումները, որ մենք պետք է լինենք առավելագույն ազնիվ, առավելագույն աշխատասեր եւ նպատակասլաց։ Ու մենք դա արեցինք։ Մաքսիմալ գումարը առաջի վարկերի $500 էր, հա։ Հետո դարավ 600, հետո 700, հա։ Բայց սենց ժամերով կարող են նստենք, որոշեինք 500 ենք տալիս, թե 400։ Նորաստեղծ բանկի հիմքում փոխօգնության գաղափարն էր՝ օգնել գյուղացուն ու գյուղատնտեսության զարգացմանը։ Այս գաղափարից էլ ծնվեց բանկի անունը՝ Հայաստանի գյուղացիական փոխօգնության բանկ։ Առաջին գյուղվարկը ստացան մեծամորից 5 հոգի, որոնց հաջորդեցին տասնյակ հազարավորները։ Փողը դնում էինք Նիվա մեքենան, գնում էինք այդ մեշոկով, 3-4 հոգով եւ այդ բարձում բաժանում ենք։ Հիմա խնդիրը նրանում էր, այդ փողը որ տանում էր, պետք է անպայման բաժաներ, որովհետեւ հետ էիր գալի, բունկեր չկա, որ այդ փողը ինչ որ միտեղ դնես, ոչ էլ կարող ես տուն տանել։ Ապրելու միակ լավացնելու ճանապարհը մենք քթանք այս աշխատանքի, այս հաջողության, այս ամեն ինչը հաջողությամբ ավարտելու մեջ, ու դա մեր մոտ ստացվեց։ Նորանկախ Հայաստանի գյուղատնտեսության ֆինանսավորումը 1996-ին ստանձնեց համարձակ բանկը։ Այսօր գյուղատնտեսության կայացման գործում Ագբայի դերը անփոխարինելի է։ Ոչ մեկ չէր հավատում, որ կլինի բանկ, որը որ գյուղացուն վար կտա, գյուղացուն ինքը չէր հավատում, որ կա ինչ-որ մի կազմակերպություն վար կտա։ Իրանք շատ մտածում են, որ այս մի տարի կտանք, հետո էլ չենք տա, սովորության ավազան։ Հավատը, որ մենակ չեն, հավատը, որ կողքները կա ֆինանսական կառույց, որը որ միշտ իրանց այն դժվար պահին չեն ընկնի ուրիշ դռնետուր։ Բայրոնի 1 հիմնադրումից 3 տարի անց 1998-ին մայրաքաղաքի կենտրոնում բացվում է բանկի գլխամասը, ավելի մեծ հնարավորություններով եւ ավելի մեծ հավատով հանուն մեծ ու ընդհանուր նպատակի։
ամենահաճելի պահերից մեկը։ Դա այն է, երբ որ ինչ-որ մեկի խնդիր ես լուծում։ Երբ որ զգում ես, որ ինչ-որ հույս արտնացրիր իր մեջ, իր հետագայի նկատմամբ, որ նախկինում չկար կամ համարյա մարելու պրոցեսում էր, ու դու կարողացար ցույց տալ, որ կա թունել եւ թունելի վերջում մի փոքրիկ լույս։ Ու մարդը սկսում է շարժվել այդ ուղությամբ։ Ու այդպիսի դեպքեր շատ-շատ են ունեցել։ Կարծում եմ դա արժեք է, երբ որ կարողանում ես որևէ մեկին բերել իրականության մեջ, օգնել իրեն, տալ ճիշտ ուղություն, ու ինքը սկսի արդեն ինքնուրույն շարժվել, ինքնուրույն քայլել։ Տարիներ անց Ագբան Հայաստան բերեց գործակցության նոր մշակույթ։ Իր վաղեմի ընկերոջ ֆրանսիական Credit Agricole-ի կատարած ներդրումների արդյունքում, որը վաղուց տեխնիկական աջակցություն եւ խորհրդատվություն էր տրամադրում բանկին, սահմանեց նոր նպատակներ երկրի տնտեսության առաջխաղացման համար։ Սահմանվեց բիզնեսի նոր մշակույթ եւ չափանիշ։ Փոխօգնություն, հավատարմություն, պրոֆեսիոնալիզմ, նոր արարություն։ Հայաստանում հիմնվեց արժեքներ ստեղծող ֆինանսական կառույց։ Փոխհատարությունը թե հաճախորդի նկատմամբ, փոխհատարությունը թե աշխատակցի նկատմամբ, փոխհատարությունը թե հայրենիքի նկատմամբ, փոխհատարությունը թե երեխաների նկատմամբ, փոխհատարությունը թե երեխաների ապագայի նկատմամբ։ Իրոք մարդը հոգատար է, հա, և դրա հետ միասին հնարություն ունի ռեալ օգնություն աջակցելու կամ նեցուկ լինելու դժվար պահին, պետք է այս ամեն ինչը իրոք շատ հավասարակշռվի։ Պետք է ժամանակին արձագանքել մեր բոլոր են հաճախորդների ցանկություններին։ Մենք պետք է ժամանակին հաշվի առնենք իրանց կարիքները, հաշվի առնենք երկրում տեղի ունեցող տարբեր փոփոխությունները, իրադարձությունները, որոնք կարող են լինել լավ թե վատ։ Առաջին անգամ հայկական բանկային պատմության մեջ ստեղծվեցին գործընկերային նոր ու ջերմ հարաբերություններ։ Հազարավոր հաճախորդների համար մինչ օրս Ագբան բանկ չէ, գործընկեր է եւ ընկեր, որ օգնության է հասնում եւ ձեռք մեկնում, երբ օգնության կարիք կա։ Գործանի կառուցման դեր առաջի օրվանից Ագվա Credit Agricole բանկը ամուր կանգնած է եղել մեր կողքին, միշտ աջակցել է, ու թե լինի մթերումներ, թե լինի սարքավորումների ձեռքբերումներ, թե արտահանման ինչ-որ խնդիրներ, յուրաքանչյուր ինչ-որ ֆինանսավորում, յուրաքանչյուր խորհրդատվական թեկուզ ծառայություններ միշտ կանգնած է եղել, ու դա էլ է պատճառներից մեկը մեր այսքան զարգացման, այսքան առաջխաղացման։ Մի տարվա ընթացքում մենք կարողացանք այս ամեն ինչ անենք, և այստեղ շատ մեծ աջակցություն ունի մեր գործընկեր Ագբա բանկը, որ մենք կարողացանք մեր նպատակին հասնենք։ Ֆինանսական ռեսուրսների կարիք կար բնականաբար, որոշակի սեփական խնայողություններ կար, բայց լրացուցիչ ներգրավելու կարիք էլ կար։ Շատ հետաքրքիր լուծում, որը որ թերևս ուրիշ տեղ չես հանդիպի, նույնիսկ երևի դրսի շուկայի համար է ինքը յուրահատուկ, որ բանկը քեզ կարա տա կրթվելու, հա, այսինքն հենց այդ ողջամիտ որոշումները կայացնելու հնարավորություն։ Ագբա բանկի հետ համագործակցում եմ երևի թե 15-ից ավել տարի։ Շատ գործեր Ագբա բանկի օգնությամբ եմ ես արել այս այգում եւ նոր այգի եմ դրել։ Իմ ընկեր հենց Ագբա բանկն է։ Ին բանկը ես տենց եմ համարում, միշտ աջակցել է ու աջակցում ամեզ։ Բանկը մշտապես իր հաճախորդների հետ երկխոսության մեջ է, դժվար իրավիճակներում են խորհրդատու է լավագույն ճանապարհը գտնելու համար։ Շատ կարևոր է, որ մեր հաճախորդը ոչ թե ասի ուղակի բանկի անվանումը տա, այլ ասի մեր բանկը։ Գործընկերային հարաբերություններ անցել են երկար ճանապարհ, եւ այդ ճանապարհն է հիմնականում այն կարևոր խթանը, որտեղ դու կարող ես հաստատել, վերահաստատել եւ ամրապնդել այդ գործընկերային հարաբերությունները։ Հասարակ մարդու ճանաչելու համար պետք է հետը ճանապարհ գնաս։ Իսկ մենք մեր հաճախորդների հետ երկար ճանապարհ ենք անցել, 25 տարին դա քարոր դար է, ու այդ քարոր դարի ընթացքում մենք ունեցել ենք եւ լավ օրեր, եւ վատ օրեր։ 1999-ից բանկն արդեն սկսեց ներդրում ունենալ ոչ միայն գյուղատնտեսության մեջ, այլև երկրի ամբողջ տնտեսության։ Մասնաճյուղեր հանրապետության բոլոր մարզերում, նոր աշխատատեղեր, տնտեսության տարբեր ոլորտների ֆինանսավորում, որակավորման նոր մեխանիզմներ։ Բանկի զարգացումը դարձավ շարունակական։ Տնտեսության իրական հատվածում Ագբայի ֆինանսական ներդրումները տարեցտարի սկսեցին աճել։
Կորպորատիվ բարեգործությունը եւ սոցիալական պատասխանատվությունը մշտապես բանկի ուշադրության ներքո են, որոնց համար ներդրվել է ավելի քան 1 միլիարդ 200 միլիոն դրամ։ ԱԳՎԱՆ 2003-ին ստեղծեց Հայաստանում առաջին լիզինգային մասնագիտացված կազմակերպությունը։ ԱԳՎԱ լիզինգը հիմնադրման օրվանից մինչ օրս շուկայի բացարձակ առաջատար է։ ԱԳՎԱ-ի հանդեպ վստահությունը սկիզբ դրեց նոր գործակցության համաշխարհային առաջատար ֆինանսական կառույցներից մեկի, Եվրոպայի ակտիվների առաջատար կառավարիչ համաշխարհային հրճակ ունեցող Ամունդիի հետ, որի կառավարման ներքո գտնվող ակտիվների ծավալն ավելի քան 1 տրիլիոն 729 միլիարդ եվրո է։ Հայաստանում հիմնադրվեց Ամունդի ԱԳՎԱ Asset Management ընկերությունը։ 2017-ին ֆինանսական 3 առաջատար ընկերություն համախմբվելով դարձան ԱԳՎԱ ֆինանսական խումբ։ Բանկերի զարգացման փուլերից յուրաքանչյուրում փորձել է լինել ավելին, քան զուտ ֆինանսական կառույց։ Հետ են գնում։ Լուր։ Դիտիչ։ Որովհետև ամեն բան լավ է լինելու։ Ուսահատության պահին ոգևորում է, նեղության պահին ձեռք մեկնում, դիմակայում ճգնաժամերին ու հիշեցնում, որ երազանքները կարող են իրականանալ։ Երկուազարդասնեինգին ստեղցվեց Ստեպան գիշյան բարեգործական հիմնադրամը, երկու նպատակով, հայ-ֆրանսական հարաբերությունները զարգացնելու և Հայաստանի սոցիալ-տնտեսական, գիտակրթական, մշակութային, առողջապահական համակարգերը բարելավելու համար։ Տարիներ շարունակ ստեղծվում են մնային արժեքներ հասարակության տարբեր խմբերի կյանքը ավելի լավը դարձնելու համար։ Բանկային օրացույց տպագրելու փոխարեն մենք նախագծեցինք օրացույց պլաստիկի դեմ։ Հենց ԱԳՎԱ-ից են Հայաստանում սկիզբ առել բանկային, ֆինանսական և ոչ ֆինանսական մի շարք ծառայություններ։ Բանկը կիսել է իր գործընկերների հետ ամենաթանկը, տարիների ընթացքում կուտակած լավագույն փորձը, ներդրել նոր ինովացիոն ծառայություններ, ուսման վարկերից մինչև լիզինգի համակարգի ներդրում, American Express-ից մինչև իրական NFC վճարումներ և համաշխարհային գիգանտ SAP ընկերության ծրագրային լուծումների ինտեգրում և կիրառում։ 2018-ին ԱԳՎԱ-ն և աշխարհում առաջատար SAP ընկերությունը ստորագրեցին պայմանագիր։ Բանկը մեկնարկեց թվային տրանսֆորմացիաների համարձակ փուլը, ներդնելով տարածաշրջանում եզակի տեխնոլոգիական համակարգեր, գործակցելով կորպորատիվ լուծումներ առաջարկող համաշխարհային առաջատարի հետ։ Համարձակ արշավներ ու թվային լուծումներ, որոնք գալիս են փոխելու և ավելի հարմարավետ դարձնելու բանկային ծառայությունները, մարդկանց ու բիզնեսին ուղղորդում դեպի թվային նոր հարթակներ, օնլայնը դարձնելով առաջնային ընտրություն։ ԱԳՎԱ-ի պատմությունը սկսվեց փոքր թիմով, որն ընդլայնվեց, դարձավ առաջատար ու թելադրող թիմ, որը ստեղծեց արժեքներ, որոնք մինչ օրս բանկի ամենօրյա աշխատանքի հիմքում են։ Մեր համար այս բանկը արժեք է։ Ինչ կարա ենք նվիրենք, նվիրել ենք։ Հերոսության միգուցե տարբեր չափանիշներ ու տարբեր մակարդակներ կան։ Մեր ճակատամարտն ուրիշ է եղել։ Այն մարդիկ, ովքեր որստեղ աշխատել են ու այս գործը արել են, կայացրել են այս բանկը, իրանք հերոսներ են։ ԱԳՎԱ-ն ֆինանսական կառույց է դրսից, իսկ ներսում մեծ հոգատար ընտանիք է, որը միավորում է 1500-ից ավելի ԱԳՎԱ-ականների, որոնք ոգեշնչվում են և ոգեշնչում։